Նստեք։ Սիրելի ներկաներ, ինչպես այստեղ գտնվողներից շատերը, ես եւս Աբրիլյան մեր նահատակների, մեր քաջերի տանիքների հետ առաջվել սկսել եմ ցավոք իրենց երկրավոր կյանքի ավարտից հետո եւ ողջության ընթացքում ճանաչելու պատիվ չեմ ունեցել, բայց ինչպես ժողովուրդն է ասում, ցավը նաև մարդկանց միացնում, մոտեցնում, հարազատացնում է և ստիպում զգալ մեկ ամբողջություն, մեկ ընտանիք։ Բնականաբար ժամանակը հոսում է, անցնում է, տարիներն անցնում են, բայց մեր ընկած ավակները, եղբայրները մեր սրտում, մեր հիշողություններում մնում են որպես երիտասարդ 20-25 տարեկան մինչև, եւ այդպիսին նաեւ կմնան իրենք հետ այսում։ Երուսաղեմի քաջ մարդիկների ոգա կմնաս այսպես կանգուն։ Վերջին Արտուր Ստեփանյան, հայրենիքի մահացած ծառայությունների համար համակրակներ ռազմահայրենասիրական բարեգործական հասարակական կազմակերպության կողմից։ Մորից մինչև ներ